Ինչ էլ մեծ շինգալով հացեր են։ Բայց երևի սենց հատ-հատ վերցնենք, ով որ Վերցնենք։ Հատ-հատ վերցնենք, որ չեն թողում, որ էկոնոմիկայի նախարարը վճարի, ուրիշներն են վճարում, ոչինչ, կարևորը որ վճարում են։ Ահա, էս մեկ, էս մեկ։ Ժինգյալով հաց, ով ա ուտում։ Ժինգյալով հացի օր ա։ Այսօր ժինգյալով, ուրա, պարոն Սիմոնյանը ուրա։ Պարոն Սիմոնյան, ժինգյալով հաց, ուր ես։ Պարոն Սիմոնյան։ Պարոն Կոնջորյան, ժինգյալով հաց, ես գիտեմ, որ դուք ժինգյալով հաց սիրում եք։ Ո՞նց են ձեր գործերը։ Ոչինչ։ Վաճառվում ա։ Հա։ Եթե համով ա, ուրեմն պիտի վաճառ։ Շատ Հիմա համով ա։ հələ մի հատ հասցեն ասեք, որ ռեկլամ անենք, մարդիկ գան առնեն ձեզնից, ասեք։ Բանի, մի րոպե։ Պատվերների համար մի հատ պահի, այ պահի, հեռախոսի համար։ Հեռախոսը միացրած ա, զարյադքի դրեք, որ զանգի։ Մենա դրած։ Ժողովուրդ, վերցրեք։ Պետք է վերցնի։ Երիտասարդական կազմակերպություն, ժինգյալով հացը շատ օգտակար ա առողջության համար։ Համեցեք։ Համով ժինգյալով հաց ա։ Ասա, ինչ ես սպասում, ինչ եմ սպասում։ Ղարաբաղցին ահնան բան չի սարքի։ Շատ համով ա։ Մտածում ես տեսքդ կփչանա։ Ճիշտ ես ամ։ Ուտես։ Վերցրու Շահանի ջան։ Տիկին Ավանեսյան, ներեք, ձեր ծնունդն է։ Ծնունդ առանց ժինգ, ա, դուք վերցրել եք։ Ես գիտեի, որ չեք կորցնի դուք ձեզ, պարոն Իսախանյան, պարոն մարզպետ։ Յա, պարոն Եղոյան։ Բայց հիմա ինչքան կտևի, որ էլի մի 20 հատ էլ չես ուզում հաստատ։ Չէ, չէ, պարոն։ Երևանի քաղաքապետարանը միթե ժինգյալով հաց չի ուտում։ Գնանք մեկ էլ հետ գանք, էնկիրը պատրաստ։ Բանը, ուրեմն հեռախոսի համար ձեզ ցույց ենք տվել ուղիղ եթերում, որ մարդիկ զանգեն պատվիրեն։ Նենց որ խմոր արեք, ոնց էլ լինի պատվիրող կլինի։ Շնորհակալ։ Շատ համով ա, լավ եղեք։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, ձեզ մի հաջողության թալիսման էլ նվիրեմ ձեզ, որպեսզի առևտուրը լավ լինի։ Մի հատ էլ մենք էլ մեր թխածից ձեզ նվիրենք, էլ մի րոպե, վճարը ճիշտ էր, փողը ճիշտ էր։ Դե 500 դրամ ա, 11 հատ արա։ 10, ա, լավ ա, հերիք։